լինել Լեռնային Ղարաբաղում, տեսնել ժողովրդին ու կարծիքներ լսել։ Ըստ Կարեն Ավաքյանի, սա ԵԱՀԿ առաքելության ամենաէական մասն էր, քանի որ դիտարկվող վայրեր երբևէ չայցելած համանախագահներից երկուսը հնարավորություն ունեցան տեսնել ազատագրված տարածքներն ու այնտեղ ապրող ժողովրդին։ Քանի որ բոլոր սլաքերը Ղարաբաղի հետ կապված ուղղվում են Մինսկի խմբի համանախագահներին, իրենք պետք է ըստիս ամենաինֆորմացված լինեն, եւ մենք բոլորս հասկանում ենք, որ միակ ձևաչափը այսօր խնդրի լուծման մեջ տեսնում ենք այդ ձևաչափը։ Պատգամավորը նաև հիշեցրեց, որ Հայաստանի ու ԼՂՀ նախագահների հետ հանդիպումների ժամանակ եռանախագահների առջև դրվել է դաշտային առաքելության երկրորդ փուլի հարցը։ Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող տարածքների ուսումնասիրություն, դիտորդական առաքելություն, որը նաև իրենց ասուլիսում հաստատեցին ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները։ Քարվաճարցի քաղաքագետ Ալեքսանդր Քանանյանը Մինսկի խմբի համանախագահներին հորդորեց կատարել իրենց խոստումն ու հաջորդ անգամ ընդլայնել դիտարկման աշխարհագրությունը։ Մենք պետք է շատ ավելի հիմնավոր խնդիր դնենք, որտեղ Հյուսիսային Արցախում Շահումյանի շրջան ու Գետաշենի ենթաշրջանը ոչ էլ Հյուսիսային Արցախի բնակչության կեսն էին։ Այնտեղ կային ևս շուրջ 30 գյուղեր, Աղստաֆայից, Շամխորից, Դաշկեսանից սկսած, որոնք նույնպես ունեցել են հոց հայկական բնակչություն եւ որի ճակատագրի մասին, որոնց ճակատագրի մասին առհասարակ խոսք չկա։ Խորհրդարանականի դիտարկմամբ առաքելությունը դրական էր եւ ցույց տվեց նախկին մտահոգությունների սնանկությունը։ Մտավախություններն ու մտահոգությունները, որ սա իբր թե ադրբեջանական կողմի ցանկություն է կամ հողերի հետ կապված խնդիրների լուծում է, անիմաստ ու ապարդյուն խոսակցություններ էին, որտեղ այդ առաքելության մեջ, դաշտային առաքելության մեջ նման խնդիր դրված չէր։